Ախ, էսպես էլ գիժամիս մարդու հանգիստ չի տալիս։ Էսօր ուրախ օր կանի, վաղը անձրև ու քամի։ Հենց այս գիժ ամիսն է, որ երեկ պայծառ արևոտ, այսօր ձյունախառն անձրև, ցուրտ։ Իսկ բնությունը պետք է արթնանա, զարթոնք ապրի։ Առջևում գարնանացան և այլ աշխատանքներ կան, սակայն դրսում անձրև ու անձրև։ Երիտասարդները չեն սիրում ցուրտն ու անձրևը, ձյունը, բայց մեծահասակներն ասում են, որ այս տարի պիտի լինի առատ բերքատվություն ու հավանականությունը շատ մեծ է։ Շատ բողոք կենենք, ճանապարհները փակեցին, չենք գնար, դա չենք գնա, կա։ Էդիկ մեկ կողմն է, իսկ մյուս կողմը, այս խոնավությունը շատ լավ է։ Ամբարտակները կլացվին, լճերը կլացվին, գետակները կլացվին, ջրի պաշար է, ջուրը ինչքան շատ եղավ, հողական դիվա ինչքան ջուրը շատ եղավ, այնքան բերքը շատ կլի։ Ինչքան որ չլոնա էդ գետակներեն, լճերեն, լճակներեն ջուրը նասով վեր կքաշեց, ջերինգ է, հետո բերք կստանան։ Էսի շատ հիանալի բան էր։ Բողոք կենենք, պիտում բողոք կենենք, որովհետև հիմի, գսենք, չենք գնար, դա ճամփան փակ է, ճամփան փակ է, հիմի էդքանը կմտածել, բայց չենք գսել, երևի չկար, մեզի պետքական է էս ջուրը, շատ պետքական է։ Մարալին։